Բարևձեզ, Արիոմիկյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արիոմիկյան Հայաստանի մեջ հազարամյա թթենիները կնպաստեն թյունջելի տնտեսությանը։ Հայաստանի Հանրապետության նախագահի գաղափարը կարող է իրականանալ 1.5 տարի հետո, մանրամասներ ճարտարապետեն։ Հայաստանը ընդերվել է Մագեհովանի ներքոկան անձիրավունքներ ու նախաձեռնության թեմատիկ դաշինքի առաջնորդ։ Սուրբ Սոֆիայի դաջարը մզգիթի վերածելու որոշումը հետաձգվել է։ Ստրասբուրգի նորընտիր քաղաքապետը նկարահանվել Արևմտյան Հայաստանի մեջ կատարված ցեղասպանության վերաբերյալ ֆիլմին մեջ։ Այսօր «Դուշման» Վարդանի հիշատակի օրն է։ Արևմտյան Հայաստանի Թունջելի նահանգի Չեմիշկե ձեկավարին մեջ ձեր թթենիները սկալի ներդրում ունին շրջանի տնտեսության մեջ։ Աղանդերային չորս թութի և տոշաբի արդարության աղբյուր հանդիսացող թութի ձարերու շարքին գոյություն ունի մոտավորապես 1200 տարեկան ձար։ Քաղաքացի մով գտնվում էր, թե շրջանի թութի և թութի արդարտրանքը մեծ հետաքրքրություն առաջացուցած են համաշխարհային շուկային մեջ, մասնավորապես հսավ, ինչպես գիտեք, մեր Չեմիշկե ձեկավարի թութը ու տոշաբը շատ հայտնի են։ Ներկայումս մենք ունենք տարբեր դարիքի թութի ձարեր, որոնց տարիքը կհասնի մինչև 300-600 և 1000-ի։ Այս ձարերը սկսել են նոր փերք տալ։ Մեր կավարի բնագիչները կօգտվին այդ ծառերեն, անոնց շնորհիվ շահավետ արևդուրգ կգործեն, թթենիները դնդեսապես կնպաստեն կավարի փարորությանը։ Եթե ձիձենակապերտի շրջակայքին գտնվող բուրակը վերականգնվի, ինչպես նախապես ծրագրված էր նախագիծով, այդ կնշանակե, որ վերջապես կբուժվի Հայաստանի մայրաքաղաքի թոքերը։ Երևան, 1 հուլիսը Սպուտնիկ, Լաուրա Սարգսյան։ Ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված ձեռնակապերտի հուշահամալիրի մոտ գտնվող համաժողովրդական միասնության և հիշատակի Հայ պարկ բուրագը կարող է այստեղ ձվել 1.5 տարվա ընթացքին։ Ճարտարապետ Անահիտ Թարխանյանի կարծիքով նախագահի նախաձեռնած նախագիծը իրականացնելը դժվար չէ, ամեն ինչ կախված է կառավարության որոշումեն։ Ավելի վաղ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը արտահայտել էր ձեռնակապերտի հուշահամալիրի տարածքին Հայ բարգը ստեղծելու գաղափարը։ Նախադասված է, որ այքին պետք է սպաղեցնի 103 հեկտար ամբողջմշակված տարածքը։ Ըստ նախագիծի այքի առաջին հատվածը կարող է խորհրդանշել պատմական հայրենիքի քաղաքները, ինչպիսին են Վանը և Գարինը։ Նույն ամբողջությամբ կարող եք ընթերցել մեր գայքեջան։ Հայաստանը հուլիսի 1-ին ընդդրվել է հավասարության սերունդ ֆորումի շրջանակներում ձևավորված տեխնոլոգիաներ և նորարություն կոալիցիայի առաջնորդ երկիր։ Այս մասին Արմեն Պրեսին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության լրատվական և հանրային դիվանագիտության վարչութենեն։ Նախաձեռնությունը միտված է պետություններու միջազգային գազմագերբություններու և քաղաքացիական հասարակության համակորձակցության խթանմանը, կանանց հարցերով համաշխարհային 4-րդ համաժողովի և անոր շրջանակներուն ընդունված Պեկինի հռչակագիրի 25-րդ տարելիցի համատեքստին մեջ։ Դաշինքներու առաջնորդներու գազմին մեջ ընդգրկված են թիվով 20 երկիրներ, ՄԱԿ համագարկի մաս կազմող և միջազգային այլ կառույցներ, բարեկորձական կառույցներ, ինչպես նաև ոլորտին մեջ հայտնի հասարակական գազմագերբություններ։ Տեխնոլոգիաներու և նորարության դեմատիկ դաշինքի աշխատանքները կուղորդվին առաջնորդ ընդերված 3 երկիրներու՝ Հայաստանի, Ֆինլանդիայի և Թունիսի կողմէ, ՄԱԿ մանկական հիմնադրամի ՅՈՒՆԻՍԵՖ և հերահաղորդակցության միջազգային միության ITU-ի հետ համակորձակցությամբ։ Թուրքը դադարան է հետաձգել Սուրբ Սոֆիայի դաջարը մզգիթի վերածելու հավանական որոշումը, առաջին լուրեր.am-ի փոխանցմամբ այս մասին գրել BBC-ին։ BBC-ին գրած է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգություն համարվող 1500 տարվա պատմություն ունեցող կառույցի սկսպան է մայր դաջար եղած է, այնուհետև վերածվել է մզգիթի, իսկ 1930-ին թանգարանի։ Թուրքը դադարանի որոշմամբ այն կարող է գրկին մզգիթ դառնալ։ Երկրի իսլամիստները երկար տարիներ շարունակ կողորթորեն այն գրկին մզգիթ վերածելու, սակայն աշխարհի ընդդիմադիրները կընդդիմանան, ի թեպ այդ առաջարկը արժանացել է համաշխարհային թե հոգևոր և թե քաղաքական առաջնորդներու քննադատությանը։ Հունաստանի մշակույթի նախարարը խիստ քննադատել է որոշումը Թուրքիային մեղադրելով մոլերանտ ազգայնականություն ու կրոնական դրամատրությունները վերակենդանացնելու համար։ Ֆրանսիայի Ստրասբուրգ քաղաքի նորընտիր քաղաքապետ Հայասքի Ժաննա Պարսեղյանը 2015 թվականին այցելել Արևմտյան Հայաստան և հաղթել է ֆրանս-գերմանական ճանապարհորդություն դեպի Անադոլիա կինոնկարին մեջ։ Ֆիլմը գտածմե հայերու թեմ կատարված ցեղասպանության պատմությունը և ցուցադրվել է ֆրանսիական և գերմանական հայտնի հերոստալիկներով ու կինոթատրոններուն մեջ։ Ֆիլմի նյութահեդեվյալն է հայերու թեմ իրակորձված ցեղասպանության արդյունքին, անոնք ովքեր հայտնվել են աշխարհի տարբեր երկիրներու մեջ և կգիսեն իրենց նախնիներու ողբերգական պատմությունները, նույն հանրակարգով կուղևորվին Արևմտյան Հայաստան։ Բացի Ստրասբուրգեն ժամանած Ժաննա Պարսեղյանեն, գինոնկարին մասնակցած էին նաև Բերլինեն հայտնի հայ երաժիշտ Ստեփան Կանդրալյանը, Հայաստանի Հանրապետութենեն հայտնի պլաստիկ վիրաբույժ Աննա Սարգսյանը և այլն։ Ֆիլմի մասնագետներու և Արևմտյան Հայաստանի մեջ բնակվող քրդերու և թուրքերու միջև երկխոսությունները թարգմանվել են հայերեն, անգլերեն,
ֆրանսերեն, թուրքերեն եւ ռուսերեն։ Վարդան Ստեփանյանը ծնած է 1966 թվականի մարտի 9-ին Երևանի մեջ։ 1973-1983 թվականներուն սորված է Երևանի Հովհաննես Թումանյանի անվան թիվ 32 դպրոցին մեջ։ 1983 թվականին թիմեր է զին կոմիսարիատ, որ իրեն ուղարկեն Աֆղանստան թեսանդային զորամաս։ 1984 թվականին մեկներ Աֆղանստան ծառայելու եւ գրվելու։ 1986 թվականին վերադարձել է Աֆղանստանեն հերոսացած։ 1986-ին ընդունվել է ԵԲՀ իրավապանական ֆակուլտետ։ 1988 թվականին ղեկավարել է Աֆղանստանի մեջ ծառայած դղաներու կամավորական խումբը, որը կմասնակցեր Հայաստանի սահմանամերջ շրջանները պաշտպանելու եւ Արցախի ինքնապաշտպանական մարտերուն։ Վարդանը մեկներ է Արցախ առաջին անգամ իբրև մարտական մարզիչ դեր 1988 թվականին։ Ան Արցախի առաջին փանագիստ հեղձողներեն մեկներ։ 1989-1992 թվականներուն մասնակցել է Հայաստանի Հանրապետության Իջևանի, Նոեմպերյանի, Արարատի, Վարդենիսի, Գորիսի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Շահումյանի շրջանի ինքնապաշտպանական, Գրգջանի, Հաթրութի, Խոջալուի, Լեսնոյի, Մալիբեկլուի ազատագրման մարտերուն։ Շուշի և Լաչինի ազատագրման ժամանակ եղել է ջոկատներեն մեկի հրամանատարը։ Հաղթական շատ մարտերեն 1992 թվականի հուլիսի 3-ին Արցախի Մարդունի շրջանի Մյուրիշեն քյուղի մոտակայքին մեջ նահատակվեցավ հայ ժողովրդի լավագույն զավակներեն մեկը՝ Թուշման Վարդանը, մարտական ընկերներու Արմեն Երիցյանի և Արա Ավաքյանի հետ։ Վարդան Ստեփանյանը հետ մահու բարգեվադրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շեկանշանով՝ Շուշի ազատագրման մեդալով։ Թաղված է Երափելուրի մեջ։ Եթե զոհվիմ, զինված մակուր հակված կուկակիմ թաղմանս ու կլխուս տակ թաշույն գծնեք, որ մույս աշխարի մեջ ալ պայքարիմ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ֆաբիան Ջանոյանը և Սահակ Մեսրոպ երգչախում Նազեի օրորը ստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեմադյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։